Շնորհակալություն պարոն Դերտերյան, պարոն Խաչերյանի կողմից ուշակի հարցադրումներ բարձրացրեց վարկային ծրագրերի մասով, կուզեի նշեիք այս վարկային ծրագրերը, որոնք երկարացվում են, որ թվականին կնքված վարկային ծրագրեր են և ինչով են պայմանավորված եղել այդ երկարաձգումները։ Շնորհակալություն, վարկային ծրագիրը, համաձայնագիրը, վարկային ծրագրերի մասին ստորագրությունը բանկի հետ եղել է 14 թվականին, ուժի մեջ է մտել հունիսին 15 թվականի և մենք սահմանված ժամկետը ծրագրի իրականացնելու պիտի լիներ 19 թվականին։ Ծրագրի ուշացման ժամկետների ուշացման և ծրագրի դանդաղ ընթացքի մասին այս հնարավորությամբ, այս ժամկետներում և այս ֆորմատով շատ մանրամասը երևի թե նպատակահարմար չի և չկարողանամ էլ ներկայացնեմ, բայց պատճառները շատ են, մի քանիսի մասին ուղղակի կուզենայի անպայման նշել, որ առաջինը դա եղել են մրցույթների դժվար ընթացքները, որովհետև առնվազն մի անգամ համարյա թե մի տարով ծրագիրը հետաձգվել է, որովհետև ներկայացված առաջարկությունները, գնային առաջարկությունները մեզ և գործընկեր ֆինանսական կառույցին թվացել են չհիմնավորված բարձր, ինչի արդյունքում մրցույթը չեղյալ է հայտարարվել և նորից նոր մրցույթ է հայտարարվել։ Որոշակի ուշացումներ ունեցել ենք հաշվետվության հաստատման պարագայում, հաշվետվություն, որը վերաբերում էր ջրաձոր գյուղի վերաբնակեցմանը և սոցիալական և բնապահպանական հետևանքներին, ու էլի մի ամբողջ շարք պատճառներ, ես այս պատճառները թվարկում եմ ոչ թե նրա համար, որ պարոն Տերտերյան, ներողություն, ժամանակը սպառվեց, թույլ տվեք, այդպեսին պիտի լինեին, բայց դա փաստ էր, կներեք, շնորհակալություն, արձագանքեք, պարոն Տերտերյան, այդ երկարաձգման հետ կապված մենք մանրամասն քննարկել ենք, դուք ներկայացրել եք այն խնդիրները հանձնաժողովի նիստում, բայց հաշվի առնելով, որ լիագումար նիստերը ավելի մեծ, մեր քաղաքացիները մեզ շատ ավելի մեծ զանգված է դիտում, և քանի որ հարցը բարձրացրեց լիագումար նիստում, դրա համար ես այդ հարցը ձեզ տվեցի, եթե դրացի շարունակել ինչ-որ բաներ ունեք, խնդրում շարունակեք։ Անկասկած, ինքը շատ կարևոր է, և պարոն Խաչատրյանին բարձրացրած հարցադրումները ոչ միայն տեղին էին, այլ նաև երևի թե հստակ ուղորդում, որ մենք պիտի իսկապես շատ լուրջ լինենք և փորձենք ամենայն դեպս տրված հնարավորության շրջանակներում տեղավորվել, որովհետև եթե հիշում եք, հանձնաժողովի ժամանակ էլ պարոն Խաչատրյանը և դուք այդ հարցերը նաև գործընկերներից կային մարդիկ, որ բարձրացրեցին, նույնիսկ այս ժամկետները բավականին սեղմ են, այսինքն իրենք ազատության աստիճան համարյա թե չեն տալիս և իսկապես պիտի իրականացնողները մենք և մյուս կառույցները, ովքեր որ պիտի ապահովեն այս ծրագրերը, ամեն ինչ պիտի անեն, որպեսզի ժամկետներում տեղավորվենք, որովհետև իսկապես ժամկետները սեղմ են։ Մի բան, որ մեզ այս պահին վստահություն է ներշնչում, որ համենայն դեպս ժամանակատար և բովանդակային առումով բարդ երկու փաստաթուղթ արդեն ունենք, շնորհակալություն։